Էփշտեյնի ինչ որ հարցը եւ այս պատերազմը ինչ որ կապ ունեն։ Այո։ Ինչ է այդ կապը։ Նետանյահուն որոշել է, որ ինքը պիտի չնստի, դրա համար ինքը պիտի այն մյուս մեկին, ում վրա այսենց դաստով կա, որ ինքը մանկապիղծ է Էփշտեյնի ֆայլերով, դրան ասել է՝ ախպեր, եթե հիմա պատերազմ չանենք, դու կնստես որպես մանկապիղծ, ես որպես ռազմական հանցագործ։ Դուն Տրամպն է, ես էի Նետանյահու։ Նստել են, որոշել են, որ որպեսի մեկը չնստի, մյուսը չնստի, ամել տենց իրանք իրանց լավ զգան, եկեք սկսենք պատերազմ։ Ում անի Իրանի, ինչի չէ որ լավ է, Իրանի դեմ արի պատերազմ սկսենք, որովհետև Իրանը բան է, տերորիստ է, շատ լավ, հրաշալի է։ Իրանը տերորիստներին սպասարկող պետություն է։ Ամբողջ Եվրոպան ասում է՝ եղբայր, կարող եմ ես հարցնեի։ Բանակցությունների մեջտեղը, որ բանակցությունների միջնորդ, ասում է ամեն ինչ նորմալ է, այս մարդիկ պայմանավորվում են, ղեկ խփում։ Շատ պարզ պատճառով, որովհետև իրանք սպասում էին, որ իրանական կողմը կտապալի բանակցությունները եւ իրանք կունենան կազուս բելլի, լեգիտիմ հնարավորություն Խորքի մեջ Իրանը շատ ավելի լավ պայմաններ տված է, ինչ որ կա տեղեկություն, բայց վստահ չեմ։ Չունեմ, հասկանում եք, ես գոյություն չունի իրավիճակ, որ ես, ասենք, Օմանի արտաքին գործերի նախարարին պետք է չհավատամ։ Ինքը նես չի Պատճառ չունի, հա, չկա, ոչ ինքը սուտ խոսալու պատճառ ունի, որովհետև ընդամենը Օմանն է։ Դա հարգված, հարց չկա, հարգված։ Իր չափերով, իր հին, բայց դա Օմանն է։